Ընդհանցիկ մրցաշրջանը յուրահատուկ է մեր մարզի երեք բռնցքամարտիկի համար. Հայաստան մարզական միության ստան 75 կիլոգրամ քաշային Արման Հովիկյանը հանրապետության մեծահասակների առաջնության կրկնակի հաղթող ճանաչվեց, միաժամանակ առաջին դեր գրավեց միջազգային մի քանի հեղինակավոր մրցաշարում. Հայաստանի բռնցքամարտի ֆեդերացիան նրան ճանաչել է երկրի թիվ 1 բռնցքամարտիկ. Այս տարի դարձել եմ միջազգային մրցաշարի հաղթող, անցկացրել ենք շատ լուրջ նախապատրաստական աշխատանքներ հաջորդ տարվա և պաշտոնական Եվրոպա և աշխարհի առաջնությունների համար։ Մեր նպատակը հաջորդ տարվա պաշտոնական առաջնությունն է և օլիմպիական ուղեգիրը։ Օլիմպիական հերթափոխի պետական մարզական քոլեջի սան 64 կիլոգրամ քաշային Հովհաննես Բաչկովը դարձել է հանրապետության չեմպիոն, միաժամանակ հաղթել միջազգային մրցաշարում։ Այս մարզական հաստատության ևս 1 բռնցքամարտիկ 91 կիլոգրամ քաշային Հենդրիկ Սարգսյանը Հայաստանի մեծահասակների ռինգում հաղթող ճանաչվելով միաժամանակ դարձել է Եվրոպայի երիտասարդական առաջնության մրցանակակիր։ Վերոյշյալ 3 բռնցքամարտիկի համար հաջորդ տարին կարևորվում է նրանով, որ աշխարհի ու Եվրոպայի առաջնություններում նրանք պայքարելու են 2016 թվականի օլիմպիական վարկանիշային ուղեգիր ձեռքբերելու համար։ Քանի որ այս տարի օֆիցիալ Եվրոպայի աշխարհի առաջնություններ չեն եղել, դրա համար մասնակցել ենք բազմաթիվ միջազգային մրցաշարերի, որը գնահատել են մարզիչները բավարար։ Հիմնականում մենք պատրաստվում ենք մյուս տարվա Եվրոպայի և աշխարհի առաջնություններին, որպեսզի վերցնենք սպիտակ քարտ, այսինքն 6 օլիմպիական խաղերին, և մասնակցենք օլիմպիադային նախապատրաստվում ենք ամբողջ տարին, կարելի է ասել անցկացրել ենք ուսումնամարզական հավաքներում և մրցաշարերին մասնակցելով։ Մասնակցել եմ Պոլշայի Կելցե քաղաքում կայացած միջազգային մրցաշարի, գրավել եմ առաջին տեղը։ Մյուս կալող տարի մասնակցելու ենք Եվրոպայի և աշխարհի առաջնություններին օլիմպիադայի 3-րդ տեղբերելու համար։ Երկրի ավագակալի մարզիչ, հանրապետության վաստակավոր մարզիչ Մանուել Գաբրիելյանը զգուշորեն է արտահայտում այս բռնցքամարտիկների հնարավորությունների մասին։ Իսկապես դեռ շուտ է այդ մասը խոսելու, որովհետև ուղեգիր օլիմպիական խաղերի ուղեգիր նվաճելու համար իրանց շատ սխալներ կարողելու, շատ առաջ խաղացում պետք է ապրեն իրանք, այսօր ռեյտինգի համար իրանք դում են նախաշեմին։ Ես մի անգամ իմ ելույթներից մեկի ժամանակ ասացի, որ մենք ինչի՞ չէ, 3-ն էլ 4-ն էլ կարող են, որ 2-ն էլ 1-ն էլ են այսօր Եվրոպա առաջնություն երաշխներից, 5 երեխա, ասացի, որ նրանցից էլ կարող են ստացել, բայց այսօր խոսել ռեյտինգի մասին դեռ շուտ է։ Գյումրի քաղաքի բոլոր ժամանակների լավագույն բռնցքամարտիկ սպորտի վաստակավոր
հաստակավոր վարպետ, քաղաքապետ Տարանի սպորտ բաժնի պետ Բերխան Ղազարյանը առանձնակի վստահություն ունի երեք բռնցքամարտիկների մրցելույթների հանդեպ և համոզված է, որ հաջորդ տարում կստանագրվեն ցանկալի արդյունքներ։ Եթե կարողանան կփորձեն, անպայման կմարզեն ուղեկցիների համար հաստանի հավաքականի կազմում 5 բռնցքամարտիկ ուսումնամարզական հավաքականի երիտասարդների, որոնք մասնակցելու են Եվրոպայի առաջնության երիտասարդական նաև նրանցից ցանկագնկալում հաջողություններ և նրանք էլ են հաջորդ տարի միանալու սերիային։ Ուստի չգիտեմ քանի բաքսեր կունենանք ուղեգրերի համար պայքարով, դիորը ունենանք ուղեգրերը։ Եվս 5 բռնցքամարտիկ հոկտեմբերին պատրաստվում են մեր երկիրը ներկայացնել Խորվաթիայում կայանալի Եվրոպայի երիտասարդական առաջնությունում։ Նրանք են Արթուր Հովանիսյանը, Ժորա Համազարյանը, Արարատ Գյուլբաքյանը, Արման Մինասյանն ու Տիգրան Սարգսյանը։ Իսկ երծանը քաշային Գուրգեն Հովանիսյանը նախապատրաստվում է Եվրոպայի պատանեկան առաջնության։ Սամվել Աղանյան, Խաչատուր Եվորքյան,